Բարի գալուստ, այս կան սպասված ֆիլմ, որ անվանվել է Սիեթլի կեղտերը։ Ֆիլմը պատմելու է գրանժ ենթաժանրի մասին և իհարկե հայտնի և ոչ հայտնի խմբերի մասին։ Գրանժը ծնվել և մեծացել է, ինչպես նաև արդեն թոշակի է անցել, Սիեթլ քաղաքում։ Նավահանգստային քաղաք է ԱՄՆ-ի արևմտյան ափին, որը Վաշինգտոնի քինգ շրջանի շրջանային նստավայրն է։ Եկեք ավելի հին ժամանակներ գնանք, որ պատկերացնեք, թե ինչ քաղաք է։ Չէ, ավելի հին։ Օհ, Ջիմի Հենդրիքսը ձեռքով արեք, նա նույնպես Սիեթլից է։ Գնանք էլի հետ։ Մի փոքր էլ, ահ, լավ է, մենք մոտավորապես 1786 թվականներում ենք, երբ ծնվեց Սիեթլը, կամ Սիեթլը, Սիեթլը, ներկայիս Վաշինգտոնը հանգում Սոքոմիշ և Դմովիշ հնդկացիների ցեղերի առաջնորդն էր։ Նա հեղինակություն ձեռք բերեց ինչպես ցեղակիցների, այնպես էլ սպիտակամորդների շրջանում, հետևողականորեն պաշտպանելով սպիտակամորդ վերաբնակիչների հետ խաղաղ գոյակցության քաղաքականությունը։ Անձնական բարեկամություն հաստատեց դոկտոր Դեյվիդ Սի Մեյնարդի հետ, ազդեցիկ հասարակական գործիչ և հնդկացիների իրավունքների պաշտպան, ով հիմնադրեց Սիեթլ քաղաքը, որը կոչվեց Սիեթլ առաջնորդի անունով։ Սիեթլի արձանը կանգնեցվել է 1908 թվականում Սիեթլում, Թիլիկում Փլեյսում, այն նշված է պատմական վայրերի ազգային ռեգիստրում։ Եկեք վերադառնանք մեր օրերին մոտ ժամանակներ։ Կանգնիր, կանգնիր, այսպիսի լեգենդին չի կարելի ուղակի վերցնել ու շրջանցել։ Երկու վարկյան, մաեստրո։ Օհ, պերֆեկտո, անցնենք առաջ։ Նախքան անցնել ես Սիեթլի երաշտական ակումբներում վխտացող բազմաթիվ գրանժ խմբերին, կպատմեմ Սիեթլի հարուստ մշակույթից։ Երկար ժամանակ Սիեթլը համարվում էր թատերական արվեստի տարածաշրջանային կենտրոն։ Հարյուրամյա Սիեթլի սիմֆոնիկ նվագախումբը աշխարհի ամենաշատ ձայնագրված նվագախմբերից մեկն է և հիմնականում ելույթ են ունում Բենորիա հոլում։ Սիեթլի օպերան և խաղաղ օվկիանոսի հյուսիսարևմտյան բալետը, որոնք ելույթ են ունենում Մքով հոլում, բացվել է 2003 թվականին Սիեթլի կենտրոնում գտնվող նախկին Սիեթլի օպերայի տարածքում, բավականին հայտնի են աշխարհում։ Օպերան հատկապես հայտնի է Ռիխարդ Վագների ստեղծագործությունների բեմադրություններով։ PMB School-ը ստեղծվել է 1974 թվականին ԱՄՆ-ի լավագույն 3 բալետային դպրոցներից մեկն է։ Seattle Youth Symphony Orchestra-ը Ամերիկայի ամենամեծ երիտասարդական սիմֆոնի կազմակերպությունն է։ Բացի այդ, Seattle-ի բնակիչները հպարտանում են կամերային երաժշտության հայտնի ամառային և ձմեռային փառատոններով, որոնք կազմակերպվում են Seattle-ի կամերային երաժշտության ընկերության կողմից։ Սիեթլը համարվում է գրանժ երաժշտության շարժման ծննդավայրը, որ ամբողջ աշխարհում հայտնի դարձավ 1990-ականների սկզբերին, շնորհիվ այնպիսի խմբերի, ինչպիսիք են Nirvana, Stone Garden, Alice in Chains, Pearl Jam, Stone Temple Pilots և Mudhoney, բայց եկեք մանրամասն դետալորեն ուսումնասիրենք, գրանժ նշանակում է կեղ, հայտնի են նաև որպես Սիեթլի ձայն, Seattle Sound, ալտերնատիվ ռոքի ենթավոճ է, որը ձևավորվել է փանկ ռոքից և հեյվի մետալից։ 1980-ականների կեսերին Վաշինգտոնը հանգում, հիմնականում Սիեթլում և մոտակա քաղաքներում։ Ձևավորման տարիներին ժանրը կենտրոնացված էր արտիստների շուրջ, որոնք ձայնագրվում էին տեղական ինդի լեյբլ Sub Pop-ում։ 1990-ականների սկզբին գրանժի ժողովրդավարականությունը տարածվեց մոտակա նահանգներում, նախ Կալիֆոռնիա, այնուհետև երկրի այլ շրջաններ, ինչպես նաև Ավստրալիա, ինչը հանգեցրեց Սիեթլյան օրիգինալ ձայնի բազմաթիվ նմանակողներին և մեծ ձայնագրման լեյբլների հետաքրքրությանը։ Ինստունականների սկզբին և կեսերին գրանժը դարձավ առևտրային առումով հաջող ժանրը և ամուր տեղ գրավեց երաժշտական հիմնական հոսքում, որի վրա ազդեց ալբոմների բարձր կոմերցիոն ցուցանիշները և կատարողական որակը, ինչպիսիք են օրինակ Nirvana-ի խորհրդանշական դարձած մեգա լեգենդար Nevermind-ը, Pearl Jam-ի Ten-ը, Soundgarden-ի Bad Mother Finger-ը, Alice in Chains-ի Dirt-ը և Stone Temple Pilots-ի Քո գլուխ կորցրած ալբոմները։ Այս խմբերի հաջողությանը մեծարեց ալտերնատիվ ռոքի ժողովրդականությունը լայն լսարանի շրջանում և գրանժը դարձրեց այն ժամանակվա ռոք երաժշտության ամենահայտնի ուղղությունը։ Գրանժի թեմաները բառերը հետք են թողել ժամանակակից ռոք երաժշտության վրա, բերելով ժողովրդական մշակույթի հարցեր, նվիրված հասարակական և սոցիալական բնույթի խնդիրներին, ինչպես նաև ավելացնելով ներդաշնակության և էքսիստենցիալ իսկության թեմաներ։ Գրանժ երաժշտությունը ունի այսպես կոչված տգեղ էսթետիկա, որն արտահայտում է մեղեդիների հագեցվածությամբ, աղավաղումներով և տեքստերի մռայլ թեմաներով։
Այս սկզբունքն առաջացել է որպես հակադրություն ժամանակի հիմնական ռոք սահուն էլեգանտ ձայնին, ինչպես նաև այն պատճառով, որ գրանժ երաժիշտները ցանկանում էին արտացոլել իրենց շրջապատող տգեղությունը և ցուցադրել իրական աշխարհի թաքնված անկյուններն ու այլասերվածությունը։ Սիեթլի երաժշտական լրագրող Չարլզ Ռոքրոսը նկարագրել է գրանժը որպես աղավաղումներով լի ռիֆի վրա հիմնված ռոք երաժշտություն, որը պարունակում է բարձրաձայն էլեկտրական գիտարի արձագանք և ծանր ծանրակշիռ բաս գծեր։ Իր հերթին Ռոբերտ Լոսը գրանժը անվանել է բռնության և արագության, դաժանության և մեղեդայնության համադրություն, որտեղ տեղ կա ցանկացած երաժշտի, այդ թվում նաև կանանց համար։ Էվերթրոնը վերնագրել է Մելվինսի գլուի Փոր Թերմինս ալբոմը որպես ժանրի ելակետ, հասցնելով այն բանաձևի, որ սկսվել է հարդքոր փանքերի, օրինակ Black Flag-ի մայվարի վրա էլ ավելի դանդաղ ամուր կեղտոտ մանրացում, որ իր ձայնը իր հերթին բխում է Ռամոնեսի երաժշտության կոպիտ անմիջականությունից, որին ավելացվել են ավելի բազմազան ռիթմի կառուցվածքներ և տերևում դրվել կոշտ բառեր։ Գրանժի մշիշոտ տարերը փոխարվել են փանկ ռոքից, հատկապես հարդքոր խմբերից, ինչպիսիք են հենց նույն Black Flag-ը, և heavy metal-ից, մասնավորապես վաղ խմբերից, Black Sabbath-ից։ Օնյուզիկի պորտալի խմբագիները գրանժը անվանել են հիբրիդ, որը միավորում է heavy metal և փանկ ռոք տարերը։ Իր հերթին Ալեքս Դիբլասին այս ժանրերին ավելացրեց ևս մեկ ժանր՝ ինդի ռոք, որը նա անվանեց ռեժիսուրայի երրորդ հիմնական տարը և ընդգծեց ոս Noisy Indie Stonic Youth խմբի կամայական ձևն այս առումով ամենաուժեղ ազդեցությունն է ունեցել։ Կնշեմ նաև Pixies Indie և Noise Rock խմբին։ Գրանժի էսթետիկան ընդգծված դեմոկրատական և ոչ բարդ էր, երաժիշները հանգրության առջև հայտնվում էին սովորական հաճախ ճմրթված կամ մաշված հագուստով և խուսափում էին թատերականությունից։